Ալեքսանդրին, այսպես էին անվանում նրան հարազատները, շատ էր սիրում բնությունը, հանդերի ծառ ու ծաղիկը, խոտն ու ջուրը։ Արևոտ օրերին բնության սիրահարը քաշվում էր իրենց պարտեզի խորքը և առանց ծպտուն հանելու խաղում մենակ, որսալով զատիկներ, բզեզներ, միջատներ։ Նա վախվորած մոտենում էր բակում այս ու այն կողմ վազվզող բադիկներին, փորձում հեռվից կերակրել նրանց մոր թխած համեր լավաշով, որպեսզի չփախչեն իրենից։ Երազանքների թևերով ճախրող փոքրիկի համար, որն ապրում էր իր աշխարհով, անհետաքրքիր էր բակում վազվզող ու բարձր աղմկող քույրերի և ազատ ժամանակը խաղով, երգով ու ընթերցանությամբ անցկացնելու համար։ Տան հոգսի ծանր բեռի մնացած մասն էլ իր վրա էր վերցնում ընտանիքի հայրը, որն առավոտից մինչև ուշ գիշեր աշխատում էր հանդու կամ հողամասում։ Օգնած Ստեփանը սիրում էր ճաշել տանը, վայելելով Գորիսի ավանդական ուտելիքներից մեկը, մեղրով մածուն ու գաթա։ Հեն են բոստանում են, սպասի կանչի, խոխեք, եկեք հացկի։ Նրանց խոհանոցն այնքան փոքր էր, որ ճաշի ժամին սեղանի մոտ բոլորը չէին տեղավորվում։ Ամեն մեկը ստիպված էր մի հարմար անկյուն գտնել ու անհամբեր սպասել ողջագյուլ մայրիկի պատրաստած բրդուճները համտեսելուն։ Իսկ Սանդրին հաճախ այնքան էր մխրճվում իր ստեղծած միայնակ աշխարհի գույների մեջ, որ նրա ականջին չէր հասնում անգամ ողջագյուլ մայրիկի ձայնը։ Սանդրի, եկ։ Միայն հոր բարկացած կանչն էր նրան կտրում իր երազանքներից։ Այդ տղա Սանդրի, մեր կանչում ախեցեսկյա։ Մայրը հաճախ էր նեղվում, թե որդին իրեն չի լսում։ Բայց ամեն անգամ փոքրիկ Սանդրին մի ելք գտնում էր բարկացած մորը հանգստացնելու, սիրտը շահելու։ Այս անհոգ, ուրախ, մանկական տարիները փոքրիկ Սանդրիի մեջ ձևավորեցին աքսել բակունց գրողին, որը պետք է գովերքեր իր ծննդավայր Գորիսը, Զանգեզուրյան աշխարը։ Պապը նրա համար մեծագույն հեղինակություն էր, նրա զրույցները փոքրիկը լսում էր մեծ հափշտակությամբ, խորհրդավոր մի ծերունի, որին հետագայում բակունց գրողը պիտի նկարագրեր արդին պապի կերպարում նամակ ռուսաց թագավորին պատմվածքի մեջ։ Հենց հարություն պապից էլ Սանդրին լսում էր իրենց քաղաքի հին ու նոր պատմությունները։ Այս քաղաքն ուներ երկու անուն՝ Գորիս և Կյորես, ու այդ երկու անվան մեջ, ինչպես ընկույզի երկու կճեպի մեջ, պարփակվում էր մի քաղաք երկու իմաստով, մի բնակավայր երկու տարբեր ժողովրդով, որոնք ունեին իրենց առանձին սովորությունները, առանձին շահերը և մինչև անգամ նրանց անունները տարբեր էին, և պատահում էր, որ այդ երկու ազգերը իրար լեզու չէին հասկանում։ Մի կողմը օտարականներն էին, կամ ինչպես Կյորիսեցիք էին ասում, ղարիբականներն էին, մյուս կողմը բուն Կյորեսն էր։ Կյորեսն ուներ իր սուրբերը, կանաչ եկեղեցի, Սուրբ Մարտիրոս, Եզան Սուրբ, Ճգնավոր, ուխտատեղեր հին և հնավանդ, բայց հետաքրքիրն այն է, ոչինչ եկեղեցական չկար այդ ուխտավայրերում, ոչ գիր, ոչ խաչ, քարափոր այրեր էին բարձր քերծերի լանջին, և կամ խուլ ձորում խոխոջացող մի աղբյուր և մի քարակույտ։ Երկար պատմություններից հետո ժամանակն էր մի փոքր շունչ քաշել։ Թորնիկին լավ գիտեր պապը, Գոմեշի ու ոչխարի մածունն ու Արաժան բրդած գաթայով ու մեղրով համեմած կայտառեցնում էին նրան այնքան, որ նա նմանվում էր արջի գիրացած քոթոթի, ու այս անհոգ օրերի տպավորություններն ու հույզերն են բրուտի տղան Կյորեսը եղբայրության ընկուզենին ստեղծագործությունների հիմքում։ Ջեմարանում սովորելիս ծմերվա կամ ամառվա հարցակուրտներին նա սովորաբար վերադառնում էր հայրենի Գորիս։ Տանեցիները սովորել էին արդեն Սանդրիի մշտական բացակայությանը, քույրերն ու եղբայրները մեծանում էին տան հոգսերով, բայց եղբոր կարոտը սրտներում։ Հայրը օրերն էր հաշվում, երբ է սկսվելու տղայի հարցակուրտները։ Բարև ժողովուրդ։ Նորից տունը լցվեց ուրախ տրամադրությամբ։
փոքրիկ Սանտրին այժմ լուրջ ու խոհեմ դեմքով տղամարդ էր դարձել, ճեմարանի լավագույն սաներից մեկը։ Բազմանդամ ընտանիքով ծանրաբեռնված, նյութական միջոցներից Զուրկ Ստեփան Թևոսյանի որդի Ալեքսանդրի կյանքն ընկել էր նոր հունի մեջ, որը նրան տանում էր նոր գիտելիքների, նոր դառնությունների ու խնդությունների և ի վերջո մեծ գրող Աքսել Բակունց դառնալու ճանապարհով։ Բայց բավական էր վերադառնալ տուն, զգալ հարազատների ջերմությունը, հոր ծանր ձեռքը իր թիկունքին, որպես ինակրկին դառնար նույն անհոգ երեխան, որն այնքան սիրում էր իր ծննդավայրը։ Բազմաթիվ պատմություններ կային նրա գլխում կուտակված։ Տուն հասնելուն պես պիտի պատմեր հորը։ Ինչքան բան ունեին միմյանց հետ խոսելու, այդպես փորձելով մեղմացնել տարիների կուտակած կարոտը։ Ահա այս անգամ էլ երիտասարդների խումբը որոշել էր բեմադրել նորապսակները կատակերգությունը։ Ալեքսանդրը որպես քաղաքի ամենահամակրելի երիտասարդ ստանձնում է նորապսակ Աքսելի դերը, որը բազմաթիվ սիրունատես աղջիկների մեջ, ովքեր հետապնդում էին իրեն, պետք է աներ իր ընտրությունը և ամուսնանար։ Սակայն նրա սրտում կար թաքնված մի սեր, որն այնքան անհասանելի էր թվում իրեն, որքան էլ երիտասարդին համոզում էին մոռանալ նրան ու ընտրություն կայացնել, Աքսելը չէր կարողանում համաձայնել, միայն այդ գեղեցկուհին կարող էր դառնալ իր կինը։ Գլխավոր հերոսուհին ընտրված էր, գեղեցկադեմ թաքուշը իսկը այդ դերի համար էր։ Ճեմարանում կեսգիշերին, երբ արդեն բոլորը քնած էին ու ամեն ինչ թաղված էր խորը լռության մեջ, միայն սիրահարված երիտասարդն էր արթուն։ Նա նստում էր իր անկողնում ու երկար նայում աստղազարդ երկնքին։ Կարծես ուզում էր աստղերի միջոցով սիրո խոստովանություններ ուղարկել իր թաքուշին։ Օրերն անցնում էին ու ամեն օրվա հետ այն կասկածը, որ թաքուշն իրեն կմոռանա, հանկարծ ուրիշի հետ կամուսնանա, կրծում էր նրա հոգին։ Երկար տարիներ, քնած թե արթուն, նա է իմ անուրջների առարկան։ Նրա կեցվածքը, սիրուն դեմքը, անմեղ ժպիտը, սևորակ ու խելոք աչքերը, մեծ խնամքով հյուսված սև սաթի պես զույգ ծամերը ինձ հանգիստ չեն տալիս։ Իմ ամբողջ էությունը համակված է նրանով, թե մեր երկարատև անջատումից հետո արդյոք թաքուշը կարձագանքի իմ սիրո զգացմունքներին։ Բակունցն իր ուժն ու եռանդը ամբողջապես նվիրել էր երեխաների ուսուցման գործին։ Այստեղ նա մեկ դասարանից բաղկացած դպրոցի միակ ուսուցիչն էր։ Հեռավոր այս գյուղում նա վայելում էր երեխաների ազնիվ մթնոլորտը, իր հոգու ջերմությունը պարգևելով նրանց ու անցյալում թողնելով բանտարկության ծանր օրերը։ Սիրում եմ գյուղը։ Իմ բոլոր պատմվածքները մինչև թղթին հանձնելը մտքումս գրել եմ ձինստաց, գյուղից գյուղ շրջելիս։ Քարերն ու մագաղատներն ավանդում են նրա քաղաքների կործանումը, և սուր, և գաղտ։ Ինչպես մի եղեգն, նախ խոնարել է գլուխը հողմերի առաջ և խաղաղության ժամին նորից խառնել։ Նա սարսափահար փախել է իր գյուղերից, ինչպես նախիրը հրդեհվող անտառից, ապա տուն է շինել քարապների վրա և անձրևախառն քամին ծեծել է նրա հողաշեն խրճիթը։ Մեր երկրի ժայռերի վրա հաղթողները սնապարծ ոճով փորագրել են ավարառության և կողոպուտի պատմություններ, իսկ խավար խուցերում պատմագիրը հորինել է նույնքան սնամեջ առասպելներ հին փառքի մասին։ Ռամիկն անմռունչ պարկել է խանի, թավադի և սպիտակ ցարի մտրակի տակ, երբեմն ըմբոստացել, որպեսզի մյուս օր նապավինի իր տխուր երկերին և նորից քաշի հին լուծը։ Նա հերկել է ուրիշի հողը, սերմել է արյուն քրտինք, իսկ արյուծի բաժին առել են ռեսը, վանքը և ռուբլու արքան։